Չագետավոր մտահոգությունները միշտ է բարձրացել են այս դարիների ընթացքում։ Նույնը ասում էին 2018 թվականին մարդ ավիլամիսներին, որ չի կարելի ուղղին մի ուրախացրեք եւ այլն։ Ծիծաղելի, ծիծաղելի վաճառաբանություններ են։ Այդպես բան ընդհանրապես ինչքան շատ մեր երկրին ներս առողջ գործընթաց դեպի մնա, այդքան հակառակորդը սկսվում, ինչպես որ մենք նկատել ենք, Հավշա հեղափոխությունից հետո սահմանում խաղաղություն է համարել, բավական հանգիստ։ Ասաց այն, որ շատ կարևոր երևի ներսի մթնոլորտ եւ այսօր այսօր դրությամբ Արցախը այդպես չի դար։ Այս իմաստով շատ խոսելի, որովհետեւ այնտեղ մեր քաղաքական իրավիճակը, սոցիալական, արտարական իրավիճակը շատ խոսելի է։ Օր առաջ այդ քաղաքը պետք է լուծել, որ մենք ամրանանք։ Եթե ոչ, ըստ ուղղությունը հակառակորդը օգտագործի եւ մեզ նոր քարոզիա բادرազմերով դարձնի նոր կորուստը։ Այս Այո, նույնել նույն վիճակներ այդտեղ է, սակայն մարդիկ սպասում են որևէ առաջնորդող խմբի ձևավորում նոր ինքնափոխ, միշտ, այսինքն չեմ կարծում, որ պիտի սպասել, որ ժողովուրդը ինքնափոխ քայլեր կատարի, միշտ պիտի գտնվեն առաջնորդող խմբեր, որ այդ ամբողջ պրոցեսը դանեն առաջ, ինչպես որ դեղի ունեցավ 18 տվին այստեղ։ Պարոն Սեֆիլյան, ույս եթե այնուամենայնիվ բանը հասնի նրան, որ 2020-ի ընտրություններին մասնակցելու անհրաժեշտությունը առաջանում թեկնածությունն է առաջադրել ուսանողները։ Ինչպես ասեցի, մենք փորձելու ենք ոչ իշխանական ուժերի շրջանակով քալ կոնսենսուսի, մի անձնավորության մոտ, որը պետք է լինի ոչ հներից, որովհետև ինչպես ասում են, քանի որ գտնվում ենք նոր ժամանակներում, նոր գինին հին դիգերի մեջ լցնել հնարավոր չի։ Սա պետք է հասկանան նաև հին բոլոր տեխնատոները։ Նորը պիտի լինի ազնվակույն անձնավորություն, իր ցանկով ավացուցած պիտի լինի, որ նա նվիրյալ է եղել։ Ինչպես տեսնում եք, արդեն նոր ворակի մասին են խոսում, որտեղ մեր պատկերացմամբ եւ սկսելու համար Արցախում եւ նաեւ Աբաքային Հայաստանի Հանրապետությունում քալու ժամանակները գալիս են նվիրյալների իշխանության։ Եթե այսօր ինչ որ ճափով Փաշինյանը փորձում է ասոցացնել բարձր բաշտոնները ծառա հասկացողության, որը ճիշտ է, ժողովրդի ծառա, իսկ մենք ասում ենք, որ ժամանակները մոդենում են նվիրյալների իշխանության ձևավորմանը, որովհետև առանց նվիրյալների հնարավոր չի լինելու մեզ գարջաժամկետ ժամանակահատվածում տրիչկային զարգացում ապահովել մեր երկրում, եւ եթե մենք տրիչկային զարգացումով առաջ չգնանք, մենք հետ ենք մնալու ամեն իմաստով ռեգիոնում։ Ուստի հավանաբար է, այսինքն նաև մեզ որպես ազգ հնարավորություն է դրված այսօր այդ որակական փոփոխությունը, որը սպասում ենք մենք Երևանում, որ դակավին շատերս ճիգող ենք դեղի չի ունենում, ուզով ենք, որ ավելի ուշ կլինի, սակայն այդ որակական փոփոխությունը այսօր ընդserverId է մեզ իրականացնել Արցախում, եւ եթե դա հաջողվում, հաջողվի, ես կարծում եմ, որ այդ թրական փոփոխության Կամիները շատ շուտ կհասնեն Երևան, այստեղ եւս դեպի կունենա արմատական փոփոխություններ։ Որովհետեւ առանց արմատական փոփոխությունների ոչ մի ռազմավարական զարգացում հնարավոր չի լինելու մեր երկրներս իրականացնել։ Պարոն Սեֆիլյան, 2020-ի նախագահական ընտրությունների տեխնատոների շարքում արձարծվում է նաեւ Վիտալի Բալասանյանի անունը։ Նա, ինչպես բոլորս ենք հիշում, Սասնա Ծռերի եւ Սերսարքսյանի միջև հիմնական բանակցողն էր, բայց վերջում հայտարարություն, երբ որ արդեն Սասնա Ծռերի զենքերը վայրտրեցին, նա հայտարարեց, որ Սասնա Ծռերը նահապետիչներ են եւ պիտի օրենքի առաջ ամբողջ ստությամբ պատասխանատվության ենթարկվեն, չնայած որ Սասնա Ծռերի նման մեղադրանք երբեւե առաջադրված չի եղել։ Ուզում եմ իմանալ, ձեր ազատ արձակվելուց հետո երբեւե հանդիպել եք նրան ու ինչպեսին են հարաբերությունները։ Ոչ, չեմ հանդիպել, գապ չունենք եւ մի փոքր ուղում Վիտալի Բալասանյանը այդ օրերին չի եղել միջնորդ, նա եղել է Սերսարքսյանի ներկայացուցիչ։